հայր ճանաչել ենք ազգային ժողովի մոտ, ոչ կարծեն հիմա իրականացնում առաքի մեջ, որ չկան հանկարծ ասեն իրավախախտում ենք իրականացնում, մենք էլ քաղաքացիական պարտք ենք իրականացնում եւ մեր իշխանությունը, որ ճամանակությամբ ամրագրված է։ Ներքև, ներքև, մի քիչ ներքև, մի քիչ։ Էլի, էլի։ Ներքևից էլ կապի, բանջո։ Հենա։ Ներքևից էլ կապի։ Սյո, թող կանանք ինչա գրած, թող կանան ինչա գրած։ Բացի երևա, բացի երևա, ծերերը բաց, ծերերը բաց, այն մեկներ, ծերերը բաց։ Հեկա, թողյա։ Ապի։ Ես ազգի լավ տղեկն ենք ու պայքարել ենք, որպեսի մեր երկը մայլասերվատությունը չտարածվի։ Երկու շաբթի օրը ժամը 4-ին ժողովում ջան, ազգային ժողովի տարածքում։ Երկու շաբթի օրը ժամը 4-ին, հիշեք։ Բարև ձեզ։ Չորս ջան, ուղղակի չի դուլատում ազգային ժողովի բարիքների վրա, որ սա հարային գույք է, հարային գույք է, հարային գույք է, բռնի ջերջեր, իրոպեան։ Չո, բռնի մենք ջերջերը։ Իշխանության ներկայացուցիչներն են հիմա, մեր ուղի իշխանությունն ենք իրականացնում, դուրս ենք եկել անօրինականության դեմ, իսկ անօրինականությունը այլասերվացությունը քարոզելը, մեր երկրի, մեր ազգային արժանապատվությունը ոտնահարելը, գենդերներին բերել Հայաստանի Հանրապետության համար մեկ ամբիոնից ելույթ տալու իրավունք ու ձեր մեղավորությունն էլ, որպես հայ մարդիկ, ես չեմ ասում դուք ոստիկան, այլ հայ մարդիկ, որ թույլ եք տվել գենդերները, այլասերները, տրանսգենդերները ու պիտարածները մտնեն ազգային ժողով։ Ես ձեզ շահեր պաշտպանելով հանդերձ եմ եկել ստեղ, ու այսօր ինչ որ մենք անում ենք հանուն մեր ազգի հարատերման, սա մեր ազգի հարատերման համար ենք անում, մեր երեխեքի, ձեր երեխեքի համար ենք անում, ես ամուսնացած չեմ, բայց քո երեխեքի համար եկել եմ այսօր պայքարում եմ, ու եթե սա անօրինականությունը արժիքա, ես պատրաստ եմ պատասխանատվություն կրելու, բայց պետք է ամբողջ ազգը իմանա, որ երկու շաբթի օրը ժամը 4-ին պետքա գա, պետքական ազգային ժողով։ Ավարտվեք ու պատասխան ուզենք այս ստորտականքներից, ովքեր իրականացրեցին այդ դիվերսիան ու այդ դեմար, մեր պետության հանդեպ դիվերսիան։ Ուրեմն ազգային անվտանգության ծառայությունը թերացել է, որովհետև տերորիստական ակտա տեղի ունեցել, վարոյա հոգեբանական տերակտա իրականացրել մեր ազգի դեմ։ Մենք էլ կոչ ենք անում, իսկ այս ազգային ժողովում այս ախորը հավաքվածներին նորից ենք ասում, բռնվեք, հազնա գալիս, երկու շաբթի օրը ժամը 4-ին։ Միա համ ժողովում ես արդեն, եթերը մենք մեր ասելիքը ասենք եկել ենք։